Բարևձեզ, հարգելի հայրենակիցներ, ձեզ եմ ներկայացնում Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության այս շաբաթվա ծրագիրը։ Նշեմ, որ հունիսի 10-ին կայացավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության հերթական 18-րդ նիստը։ Բացման խոսքով հանդես եկավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանը։ Տիկին նախագահը հիշեցրեց հայոց լեզվով լիստերն անցկացնելու կարևորության մասին, անհրաժեշտության դեպքում նաև թարգմանելով համապատասխան լեզուներով։ Տիկին նախագահը խոսեց Սևրի դաշնագրի կարևորության և իմացության իրականացման մասին նաև, և նա իր խոսքում նշեց. Մեջ բերում եմ խոսքը։ Թեև մենք դեռ երիտասարդ կառավարություն ենք և մեզ դեռ տարիներ պետք կգան վերջնական հաղթանակի հասնելու համար, բայց մենք ամենօրյա աշխատանքով քայլ առ քայլ հասնելու ենք մեր վերջնական հաղթանակին։ Իր խոսքում շեշտեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանը։ Այնուհետև լիստը շարունակեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը։ Պարոն նախագահը առավել հանգամանալից և մանրամասն ներկայացրեց և բացատրեց Սևրի դաշնագրի կարևոր դրույթները Արևմտյան Հայաստանի պետության կայուն կայացման գործում։ Նա իր խոսքում նշեց. Մեջ բերում եմ խոսքը։ Մենք պետք է թիկուն կանգնենք Սևրի դաշնագրի իրականացմանը, ազգային սահմանադրության հիման վրա մենք ընտրեցինք նախագահ և նա վավերացրեց Սևրի դաշնագիրը։ Արևմտյան Հայաստանի պետությունն է, որ առաջինը ճանաչեց և վավերացրեց Սևրի դաշնագիրը։ Շուտով մենք կնշենք Սևրի դաշնագրի 8-րդ տարեդարձը, նշեց իր խոսքում պարոն Արմենակ Աբրահամյանը։ Պարոն նախագահը նաև անդրադարձավ Վուդրո Ուիլսոնի իրավարար վճռի կարևորությանը կապված Սևրի դաշնագրի հետ։ Սևրի դաշնագրի մասին խոսելիս պարոն նախագահը համեմատական էր անցկացրեց Լոզանի պայմանագրի դրույթների հետ։ Նա նաև հիշեցրեց, որ օգոստոսի 10-ին Սևրի պայմանագիրը ստորագրել է նաև Թուրքիոյի Սուլթանի հրամանով և կան տեսանկարահանված կադրեր, որոնք կարևորը նշանակալից փաստեր են, որոնք կարող են օգտագործել իշա հոգուտ մեր Արևմտյան Հայաստանի Հանրապետության կայացման կայուն գործում։ Նիստի ընթացքում ելույթ ունեցավ նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Տիկին Նելի Հարությունյանը։ Նա ներկայացրեց դրամաշնորհային հայտնի մոդելը մեր հաստատությունների կողմից ներկայացված ծրագրերն իրականացնելու համար։ Նիստի ընթացքում նաև քննարկվեցին մի շարք օրակարգային հարցեր։ Այս շաբաթ դուրս է տեսել նաև Western Armenia շաբաթաթերթի 31-րդ համարը։ Նոր համարի շապիկին ուղթի Սպերտակաղաքի լուսանկարն է։ Այս շաբաթ նաև կայացավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 12-րդ հերթական նիստը։ Բացման խոսքով հանդես եկավ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի նախագահ Տիկին Նելի Հարությունյանը։ Օրակարգի երկրորդ մասը նվիրված էր այս տարի հունիսի 13-ին տեղի ունենալիք իրադարձությանը, որն է Սևրի դաշնագրի 8-րդ տարեդարձը, որը վավերացվել է Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից և այս միջոցառումը անցկացվելու է առցանց ձևաչափով։ Նշեմ նաև, որ նիստի ընթացքում քննարկվեցին մի շարք օրակարգային հարցեր։ Հարգելի հայրենակիցներ, ձեզ ներկայացրեցի Արևմտյան Հայաստանի Հանրապետության շաբաթվա կառավարության ծրագիրը։ Կհանդիպենք։